Չի վերցնում։ Դանգի ասը պապան լավ չի թողը։ Մի բան եղավ, գործի գլխին դու ես կանելու, հետո կտաս սոսիս։ Ավելի իմաստուն ու հերատես,
Մարդա պետք որ իմ ստեղծածը կառավարի։ Ես բիձեքն էլ լարել քեզ իմ դեմ։ Այդ բիձեքի հետ ես ճանապար ունեմ անցած։ Անցել եք արդեն ձեր ճանապարհը։ Իսկ ես նոր եմ սկսում։ Դու դեռ խակ ես սրա համար, եթե ինձ մի բան պատահի սեղանի գլխին, վախթանգը պիտի նստի, հետո կփոխանցի մեծ տողոս, սոսիս, այդ այն որոշումը։ Վախթանգը այդ տղեն չի դու լավ գիտես։ Այդ թող ես որոշեմ։ Երևի արդեն բոլորին ասել ես, հա՞։ Չէ, ոչ մեկը չգիտի, քեզ էի սպասում։ Հիմի գնա տղերքին ներս հրավիր։ Ստիմ ունեցած ինվորմացիայի հիրավը պարձիքների հետ գործարկը չի կայացրել։ Քո իմացած ինվորմացիան սխալը։ Հետ փողերը վաղը Հայաստանում է լինել։ Իսկ զբանը հետ վիրաբի հետ բիզնեսանելը լավ գաղափար չէր։ Մոսոն կյանքում դրա հետ երբևէ… Ինչ Մոսո… Մոսոն չկա, հիմա ես եմ որոշում ներկայացնում։ Բայց ոչ մի անձնի եմ, դու ոչ մեկին չես լսում ռոբ, դրա համար այսօր բարով տղեկի մեջ դժգոհություն կա, որոշ մարդիկ շատ դժգոհ են։ Մեկի անունը դուր։ Ասատենը Մլետովա։ Զորիկը, ինքը խնդրել է, որ տղեկը հավաքվեն, որովհետև քո հետ պրոբլեմներ ունի։ Վախթանգը համաձայնվել։ Ես Զորիկի վրա ժամանակ չեմ ծախսի, ինձ իմ փողերն են պետք։ Դու ինձ ասա Վիրաբի հաշվապահնովը անունը գիտես։ Դա լավ գաղափար չի, Ռոբ։ Անունը ասա։ Գեղը։